Այ։ Վայ։ Չտեսա ձեզ էս ամեն ինչի մեջ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Էս ռոբոտների խանութ եմ, չէ՞, եկել։ Այո, այո, եկել եք ռոբոտների խանութ։ Մենք առաջին խանութն ենք, ովքեր որ արտադրում են հայկական ռոբոտ։ Հա, լսել եմ, լսել եմ, լսել եմ, դրա համար եկել եմ, ուրախ եմ, անչափ։ Մենք էլ ենք շատ ուրախ։ Ինչ ռոբոտներ ունեք։ Տարբեր տեսակի ռոբոտներ ունենք։ Օրինակ ունենք աղբեր ռոբոտ։ Աղբեր ռոբոտ ունենք։ Ինչ է անում ինքը։ Աղբեր ռոբոտը, օրինակ, բանա, ձեզ փողոցում մեկը նեղացնում, հա, գնում ասում է, արա, խես մոտիկացե քրոջս առանց ինձ ասելու, ուժը չի պատում, քարով է գալում տալիս է գլխին։ Այդ է ռոբոտ։ Լրիվ հայկական ռոբոտ, էլի, հա։ Այո, հայկական ռոբոտ։ Ուրիշ, Ուրիշ տատիկ ռոբոտ ունենք, տատի ռոբոտ է ինքը, հայ տատի ռոբոտ, ժամ 1500 հատ գուլպա է գործում։ Հա, ասենք խոսքի օրինակ, որ տնից դուրս ես գալի, ասում է բանը, վրեդ մի բան գցի, խաբուսիկ եղանակ է։ Որ իմանում է դուրսը հաց ես կերել, ջղայնանում է վրեդ։ Զանգում ես այդ ռոբոտ տատին, ուզում ես իր ծնունդը շնորհավորես, ինքն է քեզ բարև մաղթանքներ ասում։ Հետո ասենք օրինակի համար բան է անում։ Զանգում ես, խոսում ես, սաղ քրերի տանը տալիս է, վերջում նոր քոնը։ Բան ջան, բան ջան։ Ընթացքում ասում է համ է, այդ է ռոբոտ։ Չէ, ինձ ճիշտ ասած ուրիշ ռոբոտ ա պետք, ոնց բացատրեմ, որ ճիշտ լինի։ Ես Մենք հարևան ռոբոտ ունենք։ Հարևան ռոբոտ։ Էդ ինչ ա անում, առավոտ զարթնում կոֆե ա դնում, գալիս ա մեր տուն։ Չէ, գործերը դզվում ա, դու էլ լուսամուտից տենում ես ջպով մտավ հայատ, նախանձից տրաքում ես։ Չէ, ինձ ուրիշ ռոբոտ ա պետք, ես բանա։ Ես չամուսնացած միայնակ աղջնակ եմ։ Օ, ձեզ ամուսին ռոբոտ։ Այո, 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 ինձ, այո, այո։ Շատ լավ, շատ լավ։ Մենք ունենք, ձեր բախտը բերել է, հենց այսօր ամուսին ռոբոտ ենք ստացել։ Իսկ ինքը բնական ա։ Ոնց բնական չի, շատ բնական է, բայց եթե տենց շատ բնական եք ուզում, կարանք մի հատ էլ հետը կիսուր դնենք, թարախը տես տանենք։ Չէ, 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 չէ։ Չէ։ Ինձ մենակ ամուսինը կարող ենք տեսնել։ Իհարկե կարող ենք, հեսա կանչեմ գա։ Ռոբ, Ռոբ, Ռոբ։ Անունը Ռոբ, հա։ Ահա, ահա, նասրոկեքով Ռոբ են դրել, բայց հետո դուք ինչ ուզեք, կարաք իր անունը դնեք։ Հա։ Հա, խոսքի ազիզ կյանքս բան, էլի։ Ռոբ, Ռոբ։ Բա ինչի չի գալիս։ Արա, մոռացել էի։ Ախր էսի հայ ռոբոտ ա, մի մտքի մեջ մտածում ասում ա, քեզ պետք եմ, դու արի։ Էդքան բերեմ։ Հա։ Ստեղ եք, չէ՞։ Հա, հա։ Էդքան բերեմ մեր հայկական ռոբոտին։ Հա։ Էս էլ մեր հայկական ռոբոտը։ Էս էլ իրա պուլտը։ Բա այն ինչի անտեղ։ Էդ թարսը աճ է։ Իսկ այդ անուն փոխելը կարող եմ մի հատ փորձել, այդ որ ասեցիք, Հա, հա, ոնց ենք անում։ Կարաք փորձեք, իրան անուններ եք ասում տարբեր, ինքն է որոշում, ուզում է այդ անունը լինի, թե չէ։ Հա, Այո։ հասկացա։ Արտակ։ Չէ, Ռաֆո։ չէ, Պապիկիս անունը փորձենք։ Հա։ Սարիբեկ։ Գժվար էր։ Իսկապես որ շատ հայկական ռոբոտ է։ Ասում բնական ռոբոտ է։ Իսկ ինքը խանդոտ ա։ Դե գիտեք ոնց, տարբեր լեվելների է, դուք եք լեվելները որոշում, ինքը ինչքան խանդոտ լինի։ Օրինակ տվեք, Հա։ ամենաթուլից սկսենք։ Հա։ 10-ից ուշ տուն չգաս, Մի քիչ ուժեղացնեմ։ Հա։ 8-ից ուշ տուն չգաս, Մի քիչ էլ ուժեղացնեմ։ 6-ից ուշ տուն չգաս։ Դնում եմ ամենաուժեղի վրա։ Ուր էիր այ տիրոջդ մերը։ Կներեք, այս լեվելը շատ կոպիտ է, ասեմ անգամ ներողություն։ Հա, հասկացա։ Իսկ չի խմում, չէ, չի խմում։ Նայեք, խմելն էլ է լեվելներով։ Ասենք ռեժիմներով է, էլի կա առիթից առիթ ռեժիմ։ Հա։ Կա ասենք հայացի տղերքի հետ մի հատ պիվա, ասենք կա որ խմում է գալիս ես լխկում է։ Վա։ Հա, ամենաբարձր լեվելն է որ խմում է քշերով էտմա գերեզման։ Ոյ, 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 չէ, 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 դրանից չէ։ Իսկ բանա, բայց իրեն կար չի կարելի, չէ, երևի խմել։ Խմել չի կարելի, ճիշտ է, շատ ճիշտ նկատեցիք, թե չէ կարող է լյարդը ժանգոտի, էլի։ Հա, այդ շատ լավ է, շատ լավ։ Հա։ Իսկ կոմպլիմենտներից ոնց, հա, ինքը կոմպլիմենտներ անում, հա։ Իհարկե անում է, հայկական ամուսին ռոբոտը ոնց կարող է կոմպլիմենտներ չանի, իհարկե անում, փորձենք։ Փորձենք։ Հա։ Կյանքս, սիրունս, համովս, ուտեմ կլորվով։ Կներեք, ուղղակի շատ հայկական է, էլի, մեր հայ տղամարդիկ կարող են տես բաներ ասեն։ Ասում են, բայց չեն ուտում, բայց ինչ անես, էլի։ Ճիշտ է, ուրա թե մի օր։ Հա։ Բանա, գիտեք ինչ եմ ուզում, ես ինձ մոտ իմ պատրաստած խմորեղենից ունեմ, Հա։ ես ուզեմ տամ ինքը փորձի, տեսնենք ինչ լավ բան կասի, էլի, կարելի է։ Հա, իհարկե, իհարկե, շատ լավ էքսպերիմենտ է, հանեք։ Կարամ մի քիչ էլ ես ուտեմ դրանից։ Հա։ Խի չեք կերել։ Չէ, Սեսանից չես ինչ երկար եք հանում, Դե, դոկտոր։ մի քիչ կներեք, այս սենց տվեք, Հա։ որ չկեղտոտինա։ Ռոբ, Եա, կներեք, անկեղծության լեվելի վրա է դրել։ Հա, արեք, Այդ լեվելը հաստատ ես կուտեք ուզում Չէ, դե սրա յախ կլուր ուտեմ, ես սրա գլուխը չոտք է աշխատում։ Դե լավ, բանա, իսկ ինքը ինձ առավոտները կոֆե в постель կբերի։ Կոֆե в постель կբերի, պրոստը կարող է մի քիչ ուշացնի ցավը։ Ինչի՞։ Արա դե առավոտը հելմա կոֆեով, սիգարետով մտնում է զուգարան, ժամերով հեռախոսի մեջ է լռվում։ Դե հայկական ռոբոտ է, չէ, հայ տղեկը ոնց են, ժամերով լռում են, հավա են։ Հետո մի կերպ դուրս են գալի։ Ինչ իրական եք ստեղծել ամեն ինչ։ Այո։ Մենակ չասեք, որ տենց հայկական, որ ինձ փողոցում մեկը նեղացնի, կգա կհասնի։ Չեք հավատա, բայց այդ ֆունկցիան էլ ունի։ Ինչ ա ասում։ Հա։ Ես հենց որ նեղացնեն, ինքը կգա իմ համար կռիվ կանի։ Չէ, կգա քաղմաս կկանչի։ Այս հազար էլեկտրից, էլի ինչ կա, քաղմաս։ Հա։ Իսկ ես որ օրինակ գիշերը պառկած իմ մազերը կարա շոյի, ես շատ եմ էլի սիրում այդ։ Իհարկե կարա, պրոստը կարող է գլուխդ քերի, էլի մատերը երկաթից։ Հա, հասկացա։ Իսկ ինքը ուշադիր ա։ Շատ ուշադիր ա, շատ։ Ուզում եք փորձենք։ Փորձենք էլի, կարելի ա։ Խի ես մի տեսակ, ինչ ա եղել, Ոչ մի բան։ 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 ինչ ա եղել։ Այսինքն ժամերով կարա առանց ներվենանալու ինչ ա եղել ասել։ Այ, շատ իդեալական ա, երազանք ա, երազանք։ Ես քեզ ավել ասեմ զարմանաս։ Ինքը քո մարտի 8-ը, ծնունդի օրը, ամուսնություն, բան սաղ հիշելու ա։ Լուրջ եք Այ տենց հայ ամուսին ա։ Կարանք փորձենք։ Իհարկե կարանք փորձենք։ Հա։ Ծննդյանը տարեդարձը շնորհավոր։ Մերսի, Այսօր լրանում է մեր ամուսնության 5-րդ տարին։ մերսի։ Այսօր շնորհավորում եմ քո մարտի 8-ը։ Լա, ինչ լավն ա։ Իսկ մամայիս ծնունդը կհիշի։ Իհարկե։ Այսօր դրա ծնունդն ա։ Էս երևի ամենի ուժեղի վրա եք, հա, դրել։ Չէ, ամենաթույլի, հե։ Ես քեզ ասեմ, վայ, Պիկիպուր։ Ձեր մամային։ Ահա, իսկ Instagram ունի ինքը։ Չէ, Instagram չունի, որովհետև որ գրում է դակաժից էշտովինի ռոբոտ, չի կարող դակազատ անել։ Բայց մի հատ շատ մեծ պլյուս ունի, ինքը ընդհանրապես քաղաքականությունից չի հասկանում։ Վայ, լուրջ եք աս, էս ինչ լավ ա, ամբողջ օրը գլուխս չի տանել քաղաքականությունից խոսա։ Բայց ով ասեց, որ չի խոսալու։ Խոսալը պրոստը առանց հասկանալու։ Դե հայ ռոբոտ է, չէ՞։ Հա, հա, հասկացա։ Իսկ աշխատում ա, աշխատում ա ինքը, գործի գնում։ Չէ, գործի չի գնում, սպասում է հեռու խաբարեն Ռուսաստանից։ Եթե շատ նեղան գնեք, կարա տաքսի քշի։ Չնայած, չէ, չի կարող։ Ինչի քշել չգիտի։ Չէ, նոր ասի, քաղաքականությունից չի հասկանում, ոնց կարա տաքսի քշի։ Մեկ էլ կներեք, ասենց ամենակարևոր հարցը էլի, եկել։ Խնդրեք։ Խլինք։ Ինչ։ Գիշերը ոնց ա։ Գիշերը շատ է, գիշերը, դե անասուն կանացի խոսակցությունները։ Եվ որ բա իմացել ես լուսո ենք ինչ, ոնց, բան, պամադը առե, պամիդորը էժանով, գնացել են ես իմ որտեղ պուտիշեցի, ինչքան անասուն բան կա կարակ խոսակցել ընկերուհիներից, ինքը մինչև վերջ, հա, հանգիստ լսում է։ Հա, էդ լավ ա, բայց ես էդի նկատի չունեի, էլի։ Դա ինչ է, գիշերը ինչ է։ Գիշերը, գիշեր։ Ա, հա, նոր հասկացա։ Հա։ Չէ, չի խռստում։ Չի խռստում, ոչ խռստում է, ոչ էլ դռստում է։ Ափսոս։ Լավ, իսկ մի բան էլ, նայեք, լավ չեք հասկանում ինձ, ասում եմ, անկողնում ոնց է, անկողնում, անկողնում, անկողնում։ Հա, պիտի պահում։ Հա, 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 հա։ Զրո, ոչ մի բան չի կարող անել, ցավոտ անեմ, вообще, բայց մեջքի հետևը մի հատ համար է գրած։ Զանգում եք այդ համարով, մի հատ թմբլիկ տղա է գալի, ես։ Գալիս եմ, վերջին։ Իրա գործը Պեսապ ձևի կատարում եմ, բարձր մակարդակով, էլիտար սպասարկում, պլոտնի մի 5 րոպեից էդ։ Բա, բա, սենց չէ, չեմ ուզում ես այդպես, ես Կատակ եմ անում, այ քույրիկ ջան։ Իհարկե ինքը այդ մոմենտով շատ հզոր է, ասեմ, այո։ Հա։ Հա, բա, Չի հոգնում։ Չէ, չի հոգնում, բայց զարյադք եմ ստում։ Բայց կարակ զարյադքի դնեք, էլի շարունակեք, պրոստը զարյադքի դրած չօգտագործեք, էլի կտա-կտարակ ցնի։ Իսկ որտեղից են զարյադկայի միացնում իրան։ Միացնում են այնտեղից, որտեղից անջատվում է բոլոր հայ տղամարդկանց ուղեղները։ Այո։ Ես գիտեի հետևից։ Չէ, սո եվրոպական ռոբոտ չի այդ ցավը տանում։ Ասի հայկական ռոբոտ է, ինչ հետևից։ Հասկացանք, մի 10 հոգի կա։ Լավ, այսինքն մի կողմ, անկողնում մի խոսքով նա հրաշալի է, ճիշտ ասում։ Հրաշալի։ Հրաշ։ Ա, ա, Օհ, էս սեքսուալ ձայներ է հանում, հա։ Չէ, զարյադքին նստած։ Շատ լավ է։ Ես վերցնում եմ իրան։ Ինքը ինչ արժե։ Ճիշտ ասած, էժան չի, քույրիկ ջան, 25,000 դոլար։ Հա։ Բայց եթե այն ակցիայից օգտվեք, այն 5000 հետևի գրած, Հա։ 5000 դոլարով կտանք։ Ես գամ, 5000-ը տաք, ես գնամ։ Չէ, Այս պլոտնի։ չեմ ուզում, մերսի։ Ինչ վատ է։ Պետք չի։ Չեմ ուզում եմ։ Բայ մի րոպե հեռախոսը սա կներեք։ Ալո։ Հա։ Հա։ Լուրջ ես։ Վա։ Հա, լավ, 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 հա։ Կներեք էլի, ես չեմ ուզում այդ ռոբոտը, ընդհանրապես։ Խե։ Որովհետև հենց նոր ամուսինս ա զանգել, գալիս ա Խոպանից։ Վայ, Շնորհակալ եմ։